Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Բարի գալուստ, Պրեսկենտրոն։ Սիրելի հեռուստադիտողներ, մեկնարկում է Պրեսկենտրոն հաղորդաշարի նոր եթերաշրջանը։ Ցավոք, մենք մեր աշխատանքները սկսում ենք այն պայմաններում, երբ թուրք-ադրբեջանական տերորիստական ոհմակը գրոհել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Ըստ նախնական տվյալների, օկուպացված է 50 քառակուսի կիլոմետր։ Այսինքն 2021 թվականի ընթացքում օկուպացված 40 քառակուսի կիլոմետրին գումարվել է այս նոր ագրեսիայի հետևանքով ևս 10 քառակուսի կիլոմետր։ Ռմբակոծվում են հայկական քաղաքները, ոչնչացվում է քաղաքացիական ենթակառուցվածքներ, ունենք զոհեր։ Նախնական տվյալներով 135 մարդ։ Վիրավորների մասին առայժմ տեղեկություն չկա։ Թույլ տվեք մաղթել վիրավորներին շուտափույթ ապաքինում, իսկ մեր բոլոր նահատակված հերոսների ընտանիքներին և հարազատներին ամենախորին ցավակցությունները։ Այո, պատերազմը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության տարածքներից ներս, միջազգայնորեն ճանաչված սուվերեն տարածքից ներս։ Իսկ այս ընթացքում ներքաղաքական դաշտը ևս լարված է։ Ընդդիմությունը շարունակում է իշխանություններին մեղադրել հատկապես պատերազմական իրավիճակում հայկական շահը բանակցություններում իզորու չլինելու ներկայացնելու համար։ Իսկ իշխանությունն էլ իր հերթին հակադարձում է, որ այս ընդդիմությունը գեներացնում է թշնամու թեզերը և շարունակում է սուտ հայտարարություններով հանրությանը մոլորացնել։ Արդյունքն այն է, որ 8-րդ գումարման ազգային ժողովը պատերազմական վիճակում չի կարողանում ընդունել միասնական հայտարարություն իլուր աշխարի դատապարտելով ագրեսիան Ադրբեջանի ռազմական ուժերի կողմից։ Իսկ զուգահեռ իրականությունում անխոնջ հայրենիքի սահմանները պաշտպանում են հայ զինվորներն ու հայ սպաները։ Դիտենք տեսանյութը։ Հայ-ադրբեջանական սահմանից թշնամու նոր ագրեսիայի մասին առաջին լուրերը հայտնվեցին սեպտեմբերի 13-ին, կեսգիշերից րոպեներ անց։ Ձականի ջերմքի վրեն է։ Ոնց են խփում, որովհետև թե քաղաքի մեջ են խփում։ Ավելի ուշ պաշտպանության նախարարությունը հաստատեց Ադրբեջանի զինուժը Գորիսի, Սոտկի և Ջերմուկի ուղությամբ հրետանային միջոցներից խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներից ինտենսիվ կրակ է բացել հայկական դիրքերի ուղությամբ։ Կիրառվել են նաև անօթաչու թռչող սարքեր։ Թեժ մարտերը շարունակվեցին, Բաքուն չխնայեց նաև քաղաքացիական անձանց ու ենթակառուցվածքները։ Հայաստանը դիմեց միջազգային գործընկերներին, հեռախոսազանգեր, պաշտոնական դիմումներ ՀԱՊԿ-ին, Ռուսաստանին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Փաշինյանի նախագահությամբ անցկացվեց ՀԱՊԿ քաղաքական անվտանգության խորհրդի արտահերտ նիստը։ Իրադրությունը գնահատելու պետությունների ղեկավարների համար զեկույցի նախապատրաստման ու դեեսկալացիայի շուրջ առաջարկների մշակման համար որոշում կայացվեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին, ինչպես նաև ՀԱՊԿ գլխավորությամբ դիտորդական խումբ գործուղել Հայաստան։ Որոշվեց նաև ստեղծել աշխատանքային խումբ, որը մշտապես մոնիթորինգի կենթարկի իրադրությունը։ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից ներկայացրեց Բաքվի նոր հարցակման համատեքստը։ Ադրբեջանը հրաժարվում է բանակցել խաղաղության պայմանագրի շուրջ ոչ միայն իր, այլ նաև հայկական կողմի սկզբունքների հիման վրա, որոնցում ամրագրված էր Երակողմ համաձայնագրերի սկզբունքների պահպանումը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության և դրանից բխող կարգավիճակի հարցը։ Նրանք ասել են, որ չեն ուզում Հայաստանի հետ քննարկել Ղարաբաղի հարցը, որովհետև իրենց դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղի հարցը լուծված է կամ առնվազն դա Ադրբեջանի ներքին հարցն է, ներքին խնդիրն է, և իրենք չեն ուզում այդ հարցը քննարկել Հայաստանի Հանրապետության հետ։ Մեկ օր անցել չդադարող մարտական գործողությունների, զոհերի ու վիրավորների թարմացվող տվյալների պայմաններում Փաշինյանը հայտնեց, թշնամին օկուպացրել է Հայաստանի ևս 10 քառակուսի կիլոմետր տարածք։ Իրավիճակի կապակցությամբ Հայաստանը ՀԱՊԿ-ին դիմել է 4-րդ հոդվածով, ինչը ենթադրում է, որ ցանկացած ագրեսիա կազմակերպության անդամ մի պետության նկատմամբ ագրեսիա է ամբողջ կազմակերպության դեմ։ Նաև վերահաստատեց Հայաստանի տարածքով Ադրբեջանը միջանցք չի ստանալու։ Նոյեմբերի 9-ի Երակողմ համաձայնագրում սրա վերաբերյալ որևէ տարր չկա։
ինչ միջանցք, ով ա հորինել այդ միջանցքը, որդ է ա գրած միջանցք։ Ադրբեջանն ասում ա, որ 2020 թվականի նոյեմբերի 9-րդ կետի համաձայն, այդ 9-րդ կետը հրապարակված կետը, ես աշխարհի բոլոր տառաճանաչ մարդկանց կոչ եմ անում գտնել միջանցք բառը 9-րդ կետում։ Պարզվում է կոմունիկացիաների բացման մասին Հայաստանը Բրյուսելում առաջարկությունների նոր փաթեթ է ներկայացրել Բաքվին։ Փաշինյանն ասում է, պատասխանատվություն է վերցրել հանուն տևական խաղաղության գնալ ծանր որոշումների, բայց սա չի ենթադրում որոշումներ, որոնք հակասելու են Հայաստանի պետական շահին։ Մենք ուզում ենք, որ ստորագրենք մի թուղթ, որի արդյունքում մեզ լիքը մարդ կքննադատի, լիքը մարդ կհայհոյի, լիքը մարդ դավաճան կասի։ Նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնի, էլի գոհ շնորհակալ կլինենք, եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով ստանա տևական խաղաղություն և անվտանգություն։ Հայտարարությունից հետո մարդիկ Երևանում, Ստեփանակերտում ու Գյումրիում փողոց դուրս եկան։ Բաղրամյան պողոտայում հավաքվածներին ավելի ուշ միացան ընդդիմադիր պատգամավորները, հայտարարելով, որ նախաձեռնում են իմփիչմենտի գործընթաց։ 35 պատգամավորի ստորագրությունը, սակայն, բավարար չէ։ Անհրաժեշտ է ԽՊ-ից ևս 18 պատգամավորի ստորագրություն, որպեսզի հնարավոր լինի Նիկոլ Փաշինյանին հերացնել վարչապետի պաշտոնից։ Գիշերը մարդկանց հորդորեցին ցրվել, առավոտյան հավաքվելու ակնկալիքով։ Առավոտյան խորհրդարանի մատույցներում արդեն ոստիկանների շարասյուններ, իշխանական ու ընդդիմադիր պատգամավորներն էլ շենքում։ Քաղաքական քննարկումների նպատակով Երևան ժամանեցին Արցախի նախագահը, խորհրդարանականներ։ Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածք ունի և այդ տարածքի որևէ միլիմետրը քննարկման առարկա լինել չի կարող։ Ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք և այս դիրքորոշումը որևէ հանգամանքի ներքո փոփոխության չի ենթարկվելու և կրկնում եմ, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ Ադրբեջանի ներխուժած ուժերը, ագրեսոր ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և մենք բոլոր աճաններում և բոլոր հնարավոր միջոցներով պետք է հետապնդենք այս դիրքորոշումը։ Սեպտեմբերի 14-ի երեկոյան Պաշտպանության նախարարությունը հայտնեց բոլոր ուղություններով կրակի դադարեցման մասին։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերն ու հաջորդող օրերը անցան առանց միջադեպերի։ Քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյան։ Ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր Աննա Կոստանյան։ Քաղաքագետ, ոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար Հրանտ Մելիքշահնազարյան։ Ողջունում ենք հարգելի հյուրեր պրեսկենտրոնի տաղավարում։ Պարոն Բաղդասարյան, առաջին հարցը ձեզ, ինձ մոտ հստակ տպավորություն է, որ այս վերջին մի քանի օրվա ընթացքում իշխանությունները արի ու տես բացահայտեցին իրենց համար մի քանի պարզունակ իրողություն, որի մասին ի սկզբանե 2020 թվականի նոյեմբերի 10-ից նվազագույնը, թե մասնագիտական հանրույթը, խոսքը գնում է վերլուծաբանների մասին, թե քաղաքագետները, թե առհասարակ յուրաքանչյուր տրամաբանություն ունեցող մարդիկ բարձրաձայնում էին, որ Ադրբեջանի և Թուրքիայի նպատակը դա Արցախը չի, նպատակը Արցախի օպամոնտաժումը, Հայաստանի մասնատումը և ինչ ուզում են ասեն, սա է վերջնակետը, որի մասին բազմաթիվ անգամ հնչեցրել է նվազագույնը բարձրաստիճան, հա, պաշտոնյաները Թուրքիայի և Ադրբեջանի, դա Թուրքիայի և Ադրբեջանի միջև ցամաքային սահմանի, անմիջապես ցամաքային սահմանի ձևավորումն է։ Եվ այս իրողության ներքո զարմանալի է մի քիչ տարօրինակ, որ մենք լսում ենք այսօր մի արտահայտություններ առայն, որ վայ, բացահայտվեց Ադրբեջանը պատերազմ է սկսել կամ բացահայտվեց, որ Ադրբեջանը չունի ընդհանրապես նպատակ խաղություն հաստատել կամ խաղության դարաշրջան կոչեցյալը, պարզվում է, դա Հայաստանի մասնատման օրակարգի ներքո է, որը թելադրում է Թուրքիան և Ադրբեջանը։ Այս պարագայում շատ մի պարզունակ հարց, թող չթվա տարօրինակ, ի՞նչ է կատարվում, ի՞նչ գործընթացներ են հիմա տեղի ունենում, ի՞նչ է սպասվում
Ինչի հետևանք է այս ամենը, սա զուտ քաղաքագիտական վերլուծության, որովհետև մենք հասկանում ենք, գոյություն ունեն այս աշխարհակաղակական պատճառներ։ Եվ հաշվի առնելով այս ամենը, մի մեջբերում պարզապես Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից, որ ինքը հայտարարեց, ասես դե գիտեք Ադրբեջանի գործողությունները 44-օրյա պատերազմի հետևանքների անբավարար լինելու պատճառն է։ Այսինքն Ադրբեջանը բավարարված չի 44-օրյա պատերազմի հետևանքներով, դե դրա մասին բոլորս էլ խոսացինք։ Ինչ է առհասարակ կատարվում։ Հիմա պատերազմը շարունակվում է, սա նոր պատերազմ չի։ Պատերազմը չի ավարտվել, որտեղ պատերազմները ավարտվում են կամ խաղաղության պայմանագրով, կամ կողմերից մեկի վերջնական կապիտուլյացիայով։ Դա տեղի չի ունեցել եւ հիմա այդ պատերազմը շարունակվում է, տեղի ունեցողը ընդամենը հրադադար էր, հիմա էլ իբր հրադադար է, ես վստահ եմ երկար չի տևելու։ Խնդիրն այն է, որ այո, Ադրբեջանը ցանկանում է ոչ միայն միջանցք, ցանկանում է եւ Սյունիքը, ցանկանում է եւ Սևանի ավազանը, ցանկանում է եւ Արարատյան դաշտը, իրենք դա չեն էլ թաքցնում, իրենք դա բարձրաձայն հայտարարում են։ Ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք վերջնականապես հրաժարվում ենք Արցախից, վերջնականապես, այն որ ինքը անդադար շեշտում է 29.8000 քառակուս կիլոմետր, հենց դա է նշանակում։ Ինքը ասում է, մենք հրաժարվում ենք Արցախից, մենք ճանապարհները տալիս ենք Ադրբեջանին եւ դրա դիմաց ակնկալում ենք տևական խաղաղություն։ Ադրբեջանը, Ադրբեջանը դա քիչ է համարում եւ ավելին է ուզում, Ռուսաստանը նույնպես իմիջայլոց, որովհետեւ իմ տպավորությամբ Ռուսաստանին նույնպես պետք է այդ միջանցքը պայմանով իհարկե որ իրենք վերահսկեն, եւ կարծում եմ նաեւ սա էր պատճառը, որ Ռուսաստանը շատ մեղմ արձագանքեց այս իրադարձություն, նույնիսկ հասցեական մեղադրանքներ չհնչեցրեց։ Պատճառը կարծում եմ այն էր, որ ռուսները համարում են, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի համաձայն այդ ճանապարհները Հայաստանը պիտի տրամադրի եւ իրենք պիտի վերահսկեն, եւ իրենք ռուսները պիտի վերահսկեն։ Եվ երբ որ Հայաստանը ասում է, որ ոչ մի միլիմետր սակարկման ենթակա չի, այդ իրավիճակը ձեռնտու չի որևէ մեկին Հայաստանից բացի։ Ընդ որում արևմուտքին էլ է պետք այդ միջանցքը։ Արևմուտքին էլ է պետք, որպեսզի Թուրքիան եւ Ռուսաստանը, ներողություն Ադրբեջանը, ցամաքային կապ ունենան, այդպիսով դուրս գան Միջին Ասիա, դուրս գան Հյուսային Կովկաս, հա, որ հետագայում որպես թիրախ ունենալով Ռուսաստանը, իսկ իրենց էլ պետք է այդ միջանցքը, կամ զաբանում փաստորեն ըստ ձեզ բոլոր ուժային կենտրոնները ունեն որոշակի կոնսենսուս, որ պետք է լինի X տարածքային, հա, կամ էքստերիտորիալ միջանցք, որովհետև 44-օրյա այդ պատերազմի արդյունքները հաշվի առնելով Հայաստանի միակ արժեքը մնացել է հայ-իրանական սահմանը։ Եվ այդ արժեքը դա իսկապես շատ կարևոր ստրատեգիական կետ է, շատ կարևոր հանգույց է, առայժմ Հայաստանինն է։ Եվ կոնսենսուս կա Հայաստանից վերցնել այդ հանգույցը։ Ուղղակի ամեն մեկը փորձում է ինքը վերցնել դա։ Եվ այստեղ պատրանքներ պետք չի ունենալ, երբ որ Միացյալ Նահանգներն է ակտիվանում, Բրյուսելն է ակտիվանում, Ռուսաստանը, Թուրքիան, այսինքն նրանք չեն գալիս Հայաստանին օգնելու, կամ նրանք գալիս են Հայաստանի պարտությունից իրենց բաժին շահը փոկելու, եւ այդ շահը այս պահին Սյունիքով միջանցքն է։ Ընդ որում այդ միայն Ադրբեջանին է, որ Ադրբեջանի համար է կարևոր այդ միջանցքի լայնությունը, իրենք ամբողջ Սյունիքն են ուզում։ Մյուսների համար կարևորը միջանցքն է, այսինքն կարևորը, որ այդտեղ լինի ուղիղ ցամաքային կապ, դա չլինի հայկական կողմի վերահսկողության տակ, արևմուտքի տեսանկյունից դա չլինի նաև ռուսական կողմի վերահսկողության տակ, եւ այս իրավիճակում մենք երևի ունենք միայն մի դաշնակից Իրանի Իսլամական Հանրապետությունը այդ հարցում։ Բայց ես չեմ էլ կարծում, թե պետք է շատ ոգևորվել դրանից, որովհետեւ եթե սա լիներ զուտ հայ-ադրբեջանական հակամարտություն, Իրանը շատ ակտիվ ներգրավվածություն կունենար, բայց սա գլոբալ աշխարհակաղակական խնդիր է, եւ չեմ կարծում, թե Իրանը կհամարձակվի անմիջականորեն ներքաշվել այդ գլոբալ արճակատման մեջ, առավելևս այսօրվա համաշխարհային այս տուրբուլենտության փուլում։ Այսինքն սա է, կարծում եմ, այո, Ադրբեջանը վերցնում է, միջ փորձում է զինված ճանապարհով վերցնել միջանցքը, վստահ եմ առաջիկայում կշարունակի փորձերը։ Մեր խնդիրն է այս իրավիճակում ուղղակի դա թույլ չտալ։ Եվ իմիջիալս մի բան էլ, երբ որ մենք խոսում ենք, որ այդ ռազմական գործողություններ եղան եւ քի հայտարարություններ, որ ռուսանցյուքում հրադադար հաստատվեց, ես կարծում եմ այդ բավականին կարեւոր են իհարկե այդ հայտարարությունները, բայց ամեն դեպքում հայկական բանակն է կանգնեցրել այս ագրեսիան, սա պիտի ֆիքսենք։
Եթե հայկական բանակը դիմադրություն ցույց չտար, ինչքան էլ կոշտ հայտարարությունները լինեին, խստորեն դատապարտեին եւ այլն, Ադրբեջանը չսա կանգ չեր առնում։ Սա մենք պիտի հասկանանք, հաշվի առնենք այս իրողությունը եւ պատրաստվենք հաջորդ հնարավոր սցենարների։ Իսկ մենք ժամանակ ունենք, պարոն Բաղդասարյան, պատրաստվելու։ Եվ ես ուրشادիր հետևում եմ այն, ինչ դուք ասում եք, միանշանակ մենք կիսում ենք այդ տեսակետը, բայց եւ որն է մեր անելիքը եւ ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետությունը։ Ֆիքսենք, որ մենք 2 տարի արդեն կորցրել ենք 20 թվի նոյեմբերի 9-ից հետո, որովհետեւ ակնհայտ էր, որ Ադրբեջանը միևնույնն է շարունակվել։ Մենք այդ 2 տարին կորցրել ենք։ Հիմա մենք 2 տարի չունենք, հնարավոր է նույնիսկ մենք 2 ամիս չունենք։ Բայց մենք պիտի օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները, էլի եմ ասում։ Հաշվի առնելով, որ ամեն դեպքում կոնսենսուս կա, որ մենք միջանցքը պիտի տանք, բայց կոնսենսուս չկա, թե ում պիտի տանք, հնարավոր է այս իրավիճակում մենք կարողանանք ժամանակ շահել, այս խնդիրը սառեցվի մի քանի ամիս կամ նույնիսկ 1-2 տարի։ Հնարավոր է տեսականորեն դա կլիներ լավագույն տարբերակը, եւ այդ դեպքում, եթե մենք ունենայինք նորմալ, adekvat իշխանություններ, պիտի կարողանայինք ամրապնդել մեր անվտանգային կառույցները, այդ հարցում փարքաստու դաշնակիցներ կգտնվեն աշխարհում կան, եթե մենք այդ ժամանակը ունենայինք, պիտի անենք, էլի պիտի անենք, եթե անգամ 2-3 օր ժամանակ ունենք, էլի մենք ուրիշ չար չունենք, պիտի այդ 2-3 օրում պատրաստենք դրան։ Շնորհակալ եմ։ Տիկին Կոստանյանս, ձեզ ինչ է կատարում, հա, էլի կարճ նույն հարցադրումը։ Մեր երկրի շուրջ տեղեն ունենում պրոցեսներ, պատերազմը արդեն տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված, հա, տարածքի ներս, երկրորդ անգամ է անցած տարի մայիսի 12-ին եւ սեպտեմբերի 13-ին, հա, կեսգիշերն անց։ Երկրորդ անգամ ադրբեջանական զինուժը ներխուժում է Հայաստանի Հանրապետության տարածք, սուվերեն տարածք, եւ մենք տեսնում ենք, այո, այդ հայտարարությունները, հետեւում ենք բոլոր process-ներին եւ այլն եւ այլն, բայց իսկապես այս աշխարհակաղակական process-ներում Հայաստանի Հանրապետությունը միայնակ է մնացել, եւ այո, միանշանակ կիսում ենք պարոն Բաղդասարյանի այն տեսակետը, որ հայկական բանակն է կանգնեցրել այն իրավիճակը, որը որ մենք ունենք, այն հրադադարը, որքան այն կտևի, ցավոք սրտի մենք այս պահին որևէ մեկս չենք կարող ասել, բայց գոնե այս տաղավարում գտնվող մարդիկ կարծում եմ կկիսեն այն տեսակետը, որ ցանկացած պահի կարող են սկսվել գործողություններ, ել չասեմ, որ մակում, հա, Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը հայտարարեց, որ Ադրբեջանը հարձակում է նախապատրաստում արդեն երասխից Նախիջևանի կողմից, հա։ Ես մի ավելում, իրանական աղբյուրները եւ հավաստի աղբյուրները հայտնում են, որ նաեւ թուրք-հայկական սահմանի թուրքական կողմում որոշակի ռազմական շարժեր են գնում եւ որոշակի կուտակումներ փաստացի թուրք-ադրբեջանա հայկական, հա, եւ Արցախի հանրապետության օկուպացված տարածքներից թուրք-ադրբեջանական գրոհայինների կողմից, այդ կողմից ընդհանուր առմամբ ռազմական կուտակումներ են գնում, սա որպես հավելում։ Հիմա մինչև դուք կպատասխանեք, Տիկին Կոստանյան, թե դուք, թե այս տաղավարում ներկա գտնվողները, թե խորհրդարանական անդիմություն, արտախորհրդարանական, շատ-շատ մարդիկ, գիտակից մարդիկ այս 2 տարվա ընթացքում անընդհատ կրկնել են, որ միայն Արցախի հարցը չէ։ Փաստորեն Արցախ այսօր արդեն, հա, գոնե նրանք, ովքեր ընդնում էին, որ Արցախով ամեն ինչ կավարտվի, հասկացան, որ այդպես չի լինելու։ Բայց ինչու հենց հիմա սկսվեց process-ները։ Գուցե նրա համար, որ այդքան չարչրկված այդ խաղաղության պայմանագիրն է ավելի մոտենում, հա, կյանքի կոչվելուն։ Խնդրեմ։ Այն, որ շատ ակնհայտ էր, հա, որ Ադրբեջանը երկար տարիներ պատրաստված է եղել, եւ այդ պատերազմը, որը որ պիտի մի օր սանձազերծվեր, տեսականորեն մենք բոլորս գիտեինք, այդ մտայնությամբ ապրում ենք, բայց երբեք չենք կարող պատկերացնել, ու նորմալ է հանրությունը, այն հանրությունը, որ այսպես մասնագիտական շրջանակների վերլուծություններին չի հետևում, չէր կարող ակնկալել, որ դա հենց հիմա կարող է լինել։ Մեծ աշխարհակաղակական վերաձևումներ են տեղի ունենում, որի ընթացքում բնականաբար Ադրբեջանը օգտվելով իր ադրությունից, նաև մեր ռազմավարական գործընկերոջ հաջողություններից կամ անհաջողություններից պիտի փորձի իր պետական շահը առաջ բրդել եւ Հայաստանի Արցախի հաշվին ձեռք գցել են տարածքներին, որոնք իր պատկերացմամբ իրենն են։ Միանշանակ Արցախով չէր բավարարվելու։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր մտածում էին, թե
Արցախը տալով, հանձնելով, նվիրելով, ինչպիսի ձևակերպում ուզում եք տվեք, փակվելու է հայ-ադրբեջանական, այսպես ասած, ֆորմալ չֆիքսված, չձևակերպված կոնֆլիկտը, ես դա կոնֆլիկտ եմ անվանում, միգուցե մասնագիտական շրջանակները չհամաձայնեն, որովհետև ի վերջո, որքան էլ Արցախի շուրջը այդ դիսպուտը, ամեն դեպքում Արցախում հայեր են ապրում եւ նույն հավասարապես դա Հայաստանի խնդիրն է եւ Հայաստանի հարցն է։ Սա ապացույց էր, որ Ադրբեջանը ավելին էր վերցնելու եւ այդ ու բախումները շարունակվելու են Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Որևէ կերպ միջազգային հանրության կողմից մեր բարեկամ, քիչ բարեկամ կամ հավանական բարեկամ երկրների կողմից արված հայտարարությունները, ցավակցությունները Հայաստանի սահմանների հանդեպ Ադրբեջանի կողմից տեղի ունեցող ագրեսիայի ինձ հուզայնության մեջ չեն գցել եւ մեծ պատրանքների առջեւ այսպես չեն կանգնեցրել, որ հեսա այդ երկրները գալու են եւ մեզ փրկելու են։ Բնականաբար ոչ, որովհետև ամեն պահի ես ինքս ինձ թափեցնում եմ հենց այդ փաստով, որ աշխարհակահաղաղական շատ լուրջ գործընթացներ են տեղի ունենում եւ յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր պետություն եւ առավել եւս գերտերություն բնականաբար առաջինը առաջնորդվելու է իր շահով։ Եվ հիմա այստեղ, այո, ինչ որ տեղի ունենում եւ այստեղ իր պետության շահը կպարտադրի կամ կթելադրի Հայաստանի տարածքների հաշվին որևէ շահավետ իր համար լուծում կորզելու, բնականաբար դա անելու է, լինի արևմտքի որևէ երկիր կամ ռազմավարական գործընկեր։ Այստեղ ուղղակի մենք պետք է խելամիտ իշխանություն ունենայինք, գիտակ, փորձառու եւ կամք ունեցող, որը կկարողանար բոլոր այս երկրների ղեկավարների հետ adekvat խոսակցություններ վարել եւ փորձել հայկական շահը առաջ տանել, ոչ թե աներ հայտարարություններ, որոնք որ մեր հանրությանը, Հայաստանի կամ Արցախի կստիպեն մտածել, որ դրանք թուրք-ադրբեջանական օրակարգեր են, այլ մարդիկ կհասկանա, որ այս իշխանությունը ռեալ հայկական շահն է առաջ տանում, ինչը որ ոչ վաղ անցյալում մենք տեսնում ենք։ Եվ այսօր դուրս գալ եւ հայտարարել, որ ոչ միջանցք չի տրվելու կամ ինչ միջանցքի մասին է խոսքը եւ մենք անում ենք հնարավորինս, որ մեր պետությունը պաշտպանենք, դրանք արդեն ժամանակավրեպ հայտարարություններ են, այսինքն չեմ կարծում կգտնվի որևէ քաղաքացի, ովքեր որ հետևել է ամբողջ ընթացքում գործընթացներին, կհավատա, որ նման օրակարգ կա։ Այստեղ ամրապնդվում է զուտ այն մտայնությունը, որ իշխանությունը բավարար կամք չունի, ինչ որտեղ վախեցած է։ Հետևաբար միակ տարբերակը, իհարկե ես այս պնդելով այս գաղափարը, չեմ էլ կարող 100%-անոց երաշխիքներ բերել, որ դա ճիշտ ուղին է, իշխանության փոփոխությունն է, բայց իշխանության փոփոխության պարագայում ովքեր կգան եւ արդյոք այդ կամքը կդրսեւորեն, սա էլ արդեն այլ հարց է։ Մենք կարծում եմ պետք է շատ լուրջ զգուշավորություն ցուցաբերենք, որովհետեւ ցանկացած մանևրող քայլ, զգայական հայտարարություն կամ որոշում ամեն առումով հնարավոր է վնաս հասցնել։ Ես պարզապես կարծում եմ, որ եւ հանրությունը, եւ գոնե թե այն քաղաքական շրջանակները, ովքեր որ կարծում են, որ պայքարի միջոցով հնարավոր է նաեւ իշխանություն փոփոխվի եւ հավանական այդ նոր ձևավորվող իշխանությունը այս իրավիճակից դուրս բերի, պետք է adekvat եւ սթափ քայլեր ձեռնարկեն, ոչ թե տակտիկական, այլ ռազմավարական եւ ավելի հեռանկարային զգուշավորություն, կարծում եմ։ Շնորհակալություն։ Մենք անպայման կվերադառնանք ձեր թեզերին, որովհետեւ իրենք իհարկե առնչվում են ներքաղաքական այն գործընթացների, որոնք տեղի են ունենում։ Պարոն Մելիք Շահնազարյան, տեսեք, մենք լսեցինք մեր գործընկերներին, ինչպես պարոն Բաղդասարյանը ասաց ուղիղ, ինչպես անուղակի պնդեց Տիկին Կոստանյանը, 2 տարի հա ժամանակեր պատերազմից հետո, ես հասկանում եմ, միգուցե պետք չի հաշվարկը կամ հաշվարկը սկսել նոյեմբերի 9-ից, բայց այնուամենայնիվ 44-օրյա պատերազմի, հա, այդ նոյեմբերի 9-ի տխրարչակ փաստաթղթի ստորագրությունից հետո խոսենք, 2 տարի, ըստ ձեզ ինչ պետք է արվեր կամ ինչ չպետք է արվեր իշխանությունների կողմից, որովհետեւ որ այս իրավիճակը չստեղծվեր, հաշվի առնելով աշխարհակահաղաղական փոփոխությունները, հաշվի առնելով բոլոր այն նոր, հա, կարելի ասել, երկրագնդի մակարդակով իրադարձությունները, որոնք ուզենք թե չուզենք ազդում են մեր վրա, բայց
Այստեղ ստիպված եմ օգտագործել այն թեզավորումը, որը մենք հաճախակի լսում ենք իշխանության կողմից, որովհետև իշխանությունը ասում է հետևյալը, որ իսկ ինչ չեն իրենք արել այս պարագայում, սկսած ՄԱԿ-ին դիմելուց, անվտանգության խորհուրդ հրավիրելուց, ընդ որում այսօր, եթե 3 ավելի ճիշտ կներեք, եթե չեմ սխալվում, արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը զեկուցեց կառավարության նիստի ժամանակ, որ անվտանգության խորհուրդը փաստացի, հա, ասենց ընդհանուր առմամբ ընդունել է, որ ագրեսորը Ադրբեջանն է, մատնանշել է։ Դրա այդ մեկտեղ հապկ են դիմել, դրա այդ մեկտեղ բավականին լուրջ, ու ըստ իրենց հայտարարությունների, աշխատանքներ են տարվում անմիջապես բանակի եւ բանակային ստորաբաժանումների տեղակայման մասով, նույնիսկ այն վիճակի, որ հիմա մոբիլիզացիա պեչի, կարիք չկա, բայց դե կարան կամավորները գրվեն, ու սենց ասենք, հա, հավաքագրվեն զինկոմիսարիատներում, ասեմ ավելին, այս 2 օրվա ընթացքում արդեն հայտարարվել է, որ պետք է գա Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատների խոսնակ, կոնգրեսի խոսնակ, հա, Նենսի Փելոսին, իսկ մենք հասկանում ենք, որ եթե վերցնենք Միացյալ Նահանգների կառավարչական իերարխիան, Նենսի Փելոսին 3-րդ մարդն է, այսինքն նախագահ, փոխնախագահ և ներկայացուցիչների կոնգրեսի սպիկերը, դրա այդ մեկտեղ Հայաստանում արդեն իսկ գտնվում է ՀԱՊԿ-ի դիտորդական այդ առաքելությունը, որի մասին պարոն Բաղդասարյանը ասեց եւ որը պետք է գնահատի իրավիճակը, այսինքն բուրըն շատ գործողություններ են տեղ ունենում, կներեք, որ շեշտում եմ, շատ կարևոր են բոլոր այդ մանրուկները, հիմա կրկնելով, իսկ ինչ պետք է անեն կամ չպետք է անեն այս 2 տարվա ընթացքում եւ հիմա իշխանությունները, որ նվազագույնը գոյաբանական խնդիրը, որը այսօր առաջացել է, չառաջանար։ Խնդրեմ։ Բավական ծավալուն հարց է, բայց կսկսեմ առաջի սխալից, նոյեմբերի 9-ը ստորագրելուց հետո, այս իշխանությունը իրավունք չուներ մնալ որպես իշխանություն։ Պարզապես նա իրավունք չուներ շարունակել պայքարել իշխանության համար, ամեն գնով պահել այդ իշխանությունը, եւ եթե իսկապես հետաքրքրված է, որ պատերազմում պարտություն կրած Հայաստանը, հայկական կողմը, կարողանա ինչ-որ վերականգնման ծրագրեր մշակել, պետք է փոխվեր, միանգամից պետք է փոխվեր բանակցող հիմնական դեմքը, եւ պետք է փոխվեր այն քաղաքականությունը, որը մինչ այդ իրականացվում էր Հայաստանի իշխանությունների կողմից։ Բայց նոյեմբերի 10-ին 2020 թվականի ոչ միայն չեղավ հրաժարական, այլ նրանք գնացին հաջորդ քայլին, եւ ժողովրդից հասումը, այդ զանգվածային բողոքի ցույցերը ցրելու համար հայտարարվեց նոր խորհրդարանական ընտրությունների մասին, որտեղ ըստ էության իրավական ուժ տրվեց այն պարտությանը եւ այսպես ասած ժողովրդի քվեին արժանացավ այն քաղաքականությունը պարտվողական, որը իրականացում էր այս իշխանությունների կողմից։ Մնացած ամեն ինչը, հա, եթե նոյեմբերի 10-ին չի եղել հրաժարական, այլ եղել է իշխանություն պահելու փորձ, մնացած ամեն քայլ ըստ էության իսկ սխալ սկիզբը հիմք է դրվել հենց այդ սխալ որոշումից։ Հիմա դուք ասում եք, որ տարբեր գործողություններ են իրականացում կոնկրետ այս օրինտացքի մասին։ Նախ ասեմ, որ Փելոսիի այցը Հայաստան մոտավորապես 1 ամիս առաջ էր նախատեսված, նախագծված եւ որևէ առնչություն չունի։ Այո, նախատեսված է, բայց նախատեսվածը ըստ նախնական տվյալների հոկտեմբեր-նոյեմբեր ամսին։ Եվ բացի այդ կարող էր չեղարկել պայմանագրը։ Կարող էր չեղարկել իհարկե, բայց հիմա տեսեք, մենք ասում ենք ՀԱՊԿ-ը եկավ եւ այ ՀԱՊԿ-ը եկել է Հայաստան 2 օր ուշացումով, այն էլ դիտորդական առաքելությամբ, բացառապես ըստ էության։ Եվ Փաշինյանը խորհրդանում կանգնում եւ ասում է, որ ինքը գոհ է ՀԱՊԿ-ի արձագանքից։ Ինչն ես գող, եթե քո տարածքը օկուպացված է, դու ինքդ ես հայտարարում 10 կիլոմետր է օկուպացված, դա էլ դեռ հարց է, թե որքան է օկուպացված, պետք է ճշտեն, բայց ինչ ակնկալիք ունես, որ գան տեսնեն, ֆիքսեն, որ օկուպացված է, ակնհայտ երևում է դա։ Կամ միջազգային կառույցներում աշխատանքը, նույն ՀԱՊԿ-ի օրինակն եմ ասում, ՀԱՊԿ-ի խորհրդը այն պահին, երբ քննարկում էր, թե ինչ առաջարկներ ներկայացնի ՀԱՊԿ-ի անդամ ղեկավարներին, երկրների ղեկավար, այդ նույն պահին Փաշինյանը 2 ժամ ազգային ժողովում լեզվավարժություններով էր զբաղված։ Եվ ասում էր, դեռ սպասենք, տեսնենք ինչ որոշում կկայացվի, եւ ըստ այդմ մեր դիրքորոշումը կհայտնենք։ Մինչ այդ, մինչդեռ պատերազմող երկրի ղեկավարը պարզապես պարտավոր էր ՀԱՊԿ-ում մեր ներկայացուցիչի, այսպես ասած, աչքերով եւ շուրթերով այդ պահին մասնակցել
այդ քննարկմանը եւ ուղղորդեր ճիշտ տեղ տաներ որոշումների կայացման այդ վերջնական արդյունքը հա հապկից ստանալ։ Ամեն ինչ է սխալարվել։ Երկու տարվա ընթացքում մենք առաջնագիծ չենք կահավորել, մենք բանակ չենք վերականգնել, մենք սպառազինություն ձեռք չենք բերել, մենք միայն խոսացել ենք խաղաղության դարաշրջանի մասին որպես պետություն։ Ընդ որում չենք ասել դա որպես պարտադրվող օրակարգ, այլ պարզապես մուրացել ենք այդ խաղաղությունը։ Եվ արդյունքում ստանում ենք այն, ինչ ստանում ենք։ Այսինքն հետևանքները անխուսափելի են, այո, դուք ձեր խոսքի սկզբում ճիշտ ասացիք։ Անխուսափելի է նաև այն պատճառով, որ աշխարհակարգ է փոխվում մեր տարածաշրջանում։ Եվ այո, դուք խոսեցիք լայն կոնֆլիկտի պատճառների մասին, թե ինչու հենց հիմա այսպես եղավ։ Անկեղծ ասած, մի քիչ համաձայն չեմ պարոն Բաղդասարյանի այն մտքին, որ կա կոնսենսուս, որ Հայաստանով պետք է անցնի միջանց, որ բոլորը ուզում են այդ միջանցքը տեսնել, պարզապես ուզում են իրենք վերահսկել։ Ես ավելի քան համոզված եմ, որ արևմուտքը չի ցանկանում այդ միջանցքը տեսնել, որտեղ լավ հասկանում են, որ թուրքական եւ ադրբեջանական պետությունների միավորումը Թուրքիայի կշիռը այս տարածաշրջանում միանգամից փոխելու է եւ դարձնելու է արևմուտքի համար արդեն որպես իր տարածաշրջանային գործընկեր անհասանելի ոչ մի երևույթի։ Աշխարհակարգ է փոխվում, աշխարհում ձևավորվում են նոր ուժային կենտրոններ, նոր բևեռներ եւ Թուրքիան այսօր փորձում է լինել ոչ թե արևմտյան բևեռի մի մաս, ոչ թե ռուսական բևեռի մի մաս, այլ փորձում է ձևավորել սեփական բևեռը։ Ձևավորել հենց մեր տարածաշրջանը, որտեղ նա ունի հենման ուժեղ հիմքեր։ Իդեմս թուրքական պետությունների, Ադրբեջանի նախև առաջ, բայց նաև միջին Ասիայի թուրքական պետությունների։ Ոսկե պանթուրանական նախագծի մասին է, որը համառել է։ Անունը այդպես կարող է, բայց դա է հիմքը, այսինքն Թուրքիայի աշխարհակարգական գործոն լինելու հիմքը իր ազգակից ցեղակից պետություններն են, որոնք ի դեպ մեծ հաճույքով նայում են դեպի Անկարա, տարբեր հարցերում փորձում են իրենց քաղաքականությունը համաձայնեցնել։ Ասեն ձեզ ավելի պաշտպանում են դիրքորոշումը Թուրքիա Ադրբեջան։ Իհարկե պաշտպանելու են, եղավ կոնֆերանսը եւ ՀԱՊԿ անդամ պետությունները, որոնք նաեւ թուրքալեզու պետությունների կազմակերպության անդամ են, ուղիղ տեքստով դատապարտեցին Հայաստանի ագրեսիայի մեջ։ Բայց երբ եղավ այդ հարցակումը, եղավ ճիշտ այն պահին, երբ Ռուսաստանը սկսեց լուրջ կորուստներ գրել ուկրաինական ճակատում։ Խարկովի ուղությամբ ըստ էության 3-4 օրվա ընթացքում կորցնելով այնքան տարածքներ, ինչքան կարողացել էին գրավել 4-5 ամսվա ընթացքում։ Այսինքն դուք ուղիղ կապ եք տեսնում։ Ես տեսնում, ես հասկանում եմ եւ իմ գնահատականն է դա կամ իմ հետազոտությունների այդ եզրահանգման եմ եկել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը լավ հասկանալով, որ հետագայում միևնույն է այս տարածաշրջանում իրենք մրցակցելու են ռուսական այդ նոր բևեռի հետ, հա, իրենք այս պահին այն պահին երբ հնարավոր ինչ-որ բան փոքել, օգտվելով Ռուսաստանի թուլությունից, օգտվելով աշխարհակարգական զարգացումից, նրանք այդ խնդիրը փորձում են լուծել։ Այս հարցակումը, այսօր ի դեպ համաձայն են, որ սա նոր պատերազմ չի, այո, դա շարունակող պատերազմ է, որը դեռես 90 թվականին է սկիզբ առել, տարբեր էսկալացիայի աստիճաններով, բայց այնինչ հիմա ջերմուկում է կատարում, դա 44 օրյա պատերազմի ուղիղ շարունակությունն է, ոչ միայն ջերմուկումներություն Սոտքում, նաև Սյունիքում, այդ պատերազմի շարունակությունն է։ Եվ ամեն պահ, հենց որ կա առիթ օգտվել Ռուսաստանի մեղմ ասած թուլությունից կամ իր տարածաշրջանի հարակից տարածաշրջաններում անվտանգությունը սպասարկելու անկարողությունից, թուրք-ադրբեջանական դաշինքը ինչ-որ մի բան փորձում է փոքել։ Եվ ցավոք սրտի ես տեսնում եմ, որ դա նաև հաջողվում է իրենց, որովհետև Ռուսաստանը, որը փորձագիտական շրջանակներում գոնե թե լավ է հասկանում, որ սա հարված է նաև ռուսական շահին, Իրանում էլի դեպ լավ հասկանում, որ դա հարված է նաև իրանական շահին, բայց այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, տեսնենք կամ գոնե թե արդեն վերջնականապես արձանագրենք, որ Ռուսաստանը չունի այս պահին տարբեր ճակատներ սպասարկելու ռեսուրսներ։ Եվ Ռուսաստանը այսօր գնում է հերթական զիջումների, ցավոք սրտի ի հաշիվ Հայաստանի շահերի, միայն թե այս իրավիճակը դանդաղեցնի, մինչև Ուկրաինայում տեսնեն խնդիրները ոնց են լուծում, հետո նոր վերադառնան այս տարածաշրջանին։ Դրա համար է, երբ որ կարծում եք չկար ռուսական կողմի դատապարտում, այո, չկար, բայց կար ավելի վատ բան։ Ռուսաստանի արտգործնախարարության հատուկ նշանակության դեսպանը խաղաղության պայմանագրի ձեռքին գալիս է տարածաշրջան, ասում է, գիտեք, պատերազմը պատերազմ, բայց այս թուղթը եկեք ստորագրենք։ Դա թուրք-ադրբեջանական դաշինքի օրակարգն է, այդ պայմանագիրը, դա Ռուսաստանի օրակարգը չէ, բայց Ռուսաստանը այսօր ստիպված է իմ ընկալման,
գնալ որոշակի զիջումների, հերթական զիջումների Թուրքիային, որովհետև ունի լուրջ խնդիրներ Ուկրաինայում, ունի լուրջ խնդիրներ Միջին Ասիայում, տեսնում ենք, որ այնտեղ էլ է իրավիճակի էսկալացիա տեղի ունենում, եւ բոլոր այդ խնդիրները սպասարկելու ռեսուրս Ռուսաստանը այսօր կամ չունի, կամ ինչ որ ռազմավարական երկարաժամկետ ծրագրից ելնելով փորձում է դա իցույց չդնել։ Շնորհակալություն, Սեղ, պարզապես մի պարզաբանող մեջբերում բերեմ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվական կենտրոնի տնօրեն ինքը տեղեկատվական, հա, պատասխանատու Մարիա Զախարովան բազմաթիվ անգամ հայտարել է շատ կարևոր մի թեզ, որ ասել է Ռուսաստանի Դաշնությունը հաստատակամ է իրագործել այն քայլերի համակարգը տարածաշրջանում, որոնք իսպար բացառում են էքստերիտորիալ ինչ որ միջանցքներ, այսինքն որ այո, կոմունիկացիաները բացվում են, բայց միջանցք չի տրամադրվում։ Հիմա դա մի քանի անգամ բացատրենք Ռուսաստանի կողմից մի քանի անգամ հնչեցված դիրքորոշում է դա, այո, ճանապարհները բացվեն, բայց միջանցք չտրամադրվի։ Եվ ճանապարհները վերահսկի ռուսներ, այո, չէ, ներողություն, ճանապարհները վերահսկում այսպես, թե Ռուսաստանի դաշնային ծառայությունը, եթե չեմ սխալվում, տեսեք, ճանապարհների վերահսկելու խնդիրը Ռուսաստանը վաղուց է լուծել Հայաստանում։ Գնացեք Մեղրի Իրանի սահման, տեսեք ով է սահմանում կա, օտանավականից ինչ որ մի տեղ քրեք, տեսեք ով է կանգնած։ Ռուսաստանը վերահսկելու խնդիրը դնում է որպես երկրորդ աստիճանի խնդիր, այսինքն եթե այնուամենայնիվ Հայաստանը այնքան ապիկար գտնվի, որ չկարողանա դիմագրավել միջանց չտալու պահանջին, թուրք-ադրբեջանական դաշինքը այնքան ուժեղ լինեն, որ կարողանան պարտադրել այդ միջանցքը, հենց էքստերիտորիալ միջանցք ստանալու խնդրին, երկրորդ մակարդակում Ռուսաստանը ամեն ինչ անում է, որ գոնե թե ինքը վերահսկի այդ միջանցքը, գոնե թե ինքը վերահսկի այդ միջանցքը, բայց այո, առաջնային խնդիրը նրանց սովորական կոմունիկացիաներն են, սովորական ճանապարհներով կոմունիկացիաներն են, որոնք նորից ասում եմ, Ռուսաստանի շահն է, որ ինքը այս պահին նորից չի կարողանում ամբողջովին սպասարկել։ Ես այստեղ մի ճշգրտում պիտի անեմ, նախ կապված այն հանգամանքի հետ, որ թե Նիկոլ Փաշինյանը, թե արտաքին գործերի նախարար Արդ Միրզոյանը, այո, իրենց գոհունակությունը հայտնեցին, բայց եկեք չմոռանանք պատգամավորներին, որոնք եւ հարցու պատասխանի ընթացքում եւ ազգային ժողովում տարբեր հայտարարություններում բավականին կոշտ ձևակերպումներով էին արդարնում, ինչը կարծում եմ դարձյալ իշխանության տեսակետն է։ Սա մեկ, երկրորդը, պարոն Մելիք Շահնազարյան, դուք շեշտադրում արեցիք, որ միջանցքը ձեռնտու չէ արևմուտքին։ Այդ դեպքում կարող ենք դիտարկել, որ մեր իշխանությունները այսօրվա ճիշտ ճանապարով են գնում, որտեվ մենք տեսնում ենք հայտարարությունները, տարբեր կոչերը, նաև շնորհակալական հախոսքերը արևմուտքին ուղված, այսինքն փորձում են հայկական շահը տեղավորել այդ կոնտեքստում, թե այստեղ այլ էսպես տողատակեր կան։ Գիտեք, եկեք ճիշտ ճանապարհի մասին դատելուց առաջ զանազանենք խոսքերը եւ վերջնարդյունքը, ինչ որ ստացվում է այդ խոսակցությունների արդյունքում։ Ես ավելի քան համոզված եմ, որ ապրիլյան ներողություն 44-օրյա պատերազմում այդ պարտությունից հետո, այդքան տարածքներ Ադրբեջանին հանձնելուց հետո կարելի էր ֆիքսել ինչ որ մի գիծ, որ սրանից ենկոմ Հայաստան այլևս զիջումների չի գնում։ Համգոնե թե այդ տարածքները եթե հանձնում էիք, այդ երաշխիքները ստանային։ Շատ վատ բան եմ ասում, երբևիցե չէի ողջունի այդ մոտեցումը, որտեղ հասկանում որ անվտանգության միակ եւ բացառիկ երաշխիքը դա կո տարածքներն են եւ այդ տարածքներում կանգնած կոզինված ուժերը։ Բայց մենք տեսանք, որ նրանք հանձնեցին այդ տարածքները, ունեցան նոր խնդիրներ, բայց այդ նոր խնդիրները չխանգարեցին Փաշինյանին հանձնել նոր տարածքներ։ Եվ այն պահին, երբ որ Քաշաթաղը տրվեց Ադրբեջանին որպես նվեր Մեհրիբան Ալիևայի ծնունդին, առաջին իսկ հարմար առիթին դրան հետևած Ադրբեջանը գնաց հաջորդ քայլին։ Այսինքն այո, կարող է Փաշինյանը հայտարարել, որ մենք պայքարում ենք ոչ մի միջանցք չի լինելու, չի լինելու, բայց հիմա Հայաստանը կանգնած է ավելի լուրջ վտանգի առջև, ոչ թե միջանցք տալու, այլ ամբողջ Սյունիքի մարզը տալու վտանգի առջև։ Այսինքն մասնատու։ Եկեք անվանենք իրերը իր անվանումով, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կանգնած է մասնատման վտանգի առջև։ Եվ նաև ներողություն, եւ նաև արձագանքների առումով ես ուզում եմ, որ ֆիքսենք սա։ Այսինքն ի՞նչ հայտարարություն էլ այսօր, որ արվում է, կողմ են միջանցք տալուն կամ դեմ են, միևնույնն է, դրանք հայտարարություններից զատ
ուրիշ բանի չեն վերածվելու։ Եվ նաև ֆիքսենք, որ այդ հայտարարությունը հաջորդ պահին բառացիորեն 1 ժամ հետո կարող է փոխվել եւ Հակադիր հարություն աստիճանով այլ հայտարարություն, չէ՞, ինչին նույնպես անդատականատես ենք լինում։ Մենք պետք է հասկանանք եւ ֆիքսենք, որ ցավոք սրտի Հայաստանի պաշտոնական Երևանի դիրքորոշումը որպես այդպիսին այլևս վճռական նշանակություն չունի։ Ադրբեջանում չեն նստում լսեն, թե ինչ է խոսում Փաշինյան, Ադրբեջանում հաշվարկում են, թե արդյոք հարմարապահ է այլ ուժային կենտրոնների զբաղվածության տեսակետից ինչ-որ խնդիր լուծելու, թե չէ։ Իրանը հիմա զորք կբերի, թե չէ։ Իդեպ ասեմ, այս ռազմական գործողություններն էլ կանգ առան այն պահին, երբ Իրանը հայտարարեց, որ սահման զորք է բերել եւ մարտական լիարժեք պատրաստականության մեջ է։ Ընդհատվենք գովազդով։ Մենք վերադարձանք։ Հարգելի հյուրեր, հասկանալի է, մենք այսօր ըստ էության ասում ենք, քննարկում ենք այն, ինչի մասին գրեթե այս տաղավարում գտնվող բոլորը, հա, մենք, դուք 1 տարի շարունակ ուղղակի բղավում էինք, պատրում էինք մեզ մեջտեղից, հազար ներողություն, ստիպված եմ նույնիսկ այս, հա, համեմատությունը հասկացնել, ասելով, որ խաղաղության դարաշրջանը դա պատերազմ է, խաղաղության պայմանագիրը դա պատերազմ է, եւ այդ պատերազմի որոշողը առհասարակ ոչ մի կապ չունի այն ցանկությունների հետ, որոնք մենք արտահայտում ենք առհասարակ, որ մենք ինչ ենք ասում։ Մենք ասելով ի նկատի ունեմ ընդհանուր, հա, հանրություն կլինի կամ իշխանություն կլինի, որ եկեք պատերազմ չանենք, եկեք կռիվ չանենք, եկեք իրար հետ լավ ապրենք։ Հասկանում եք, աբսուրդ է, որովհետև հաշվի չեր առնվում բոլոր այն հանգամանքները, որի մասին դուք խոսում եք, սակայն այստեղ մի հարց, եկեք վերադառնանք Հայաստանի վերջը։ Տեսեք, գոյություն ունի իշխանություն, գոյություն ունի դիմություն։ Ամսի 12-ին վերսկսում է պատերազմի ակտիվ ֆազան։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ, որ սա ոչ թե նոր պատերազմ է սկսել, պարզապես շարունակվող պատերազմի նոր ֆազան է վերսկսում։ Ազգային ժողովում ընդդիմություն, իշխանություն, այդ հարաբերությունները, որոնք առանց այդ լարված էին, նույնիսկ այս պարագայում չեն բերում գոնե հայտարարության տեսքով որոշակի կոնսենսուսի։ Մենք ունենք մի իրավիճակ, ընդ որում միանգամից ընդգծեմ, ես սա մեղադրական խոսքի ոչ իշխանություններին, ոչ ընդդիմության, շատ պարզ պատճառով եկեք արձանագրենք։ Գոյություն չունի միասնական փաստաթուղթ, որը ստորագրել էր, հա, որը կամ ընդունել էր ազգային ժողովը։ Ասեմ հակառակ, այն գործընթացները, որոնք մենք տեսնում ենք, իրանք վերում են այս պայմաններում ոչ թե բևեռացմանը, այլ ուղղակի հասարակությունը քրքրվում է, կարելի է կներեք, ստիպված եմ նույնիսկ այս բառը օգտագործել, իականում քրքրում է, ինչու՞ն է պատճառը։ Տեսնում եմ, դու համաձայն չես։ Քրքրվում է։ Ես ձեզ կարող եմ վստահ ասել, որ հասարակության շատ փոքր հատվածին է հետաքրքրի, թե խորհրդարանը ինչ է տեղի ունենում, ով ինչ հայտարարեց, ինչ հայտարարություն ընդունվեց միասին, թե չէ։ Նախ միասին ընդունելու որևէ տեսական հնարավորություն անգամ չեմ տեսնում։ Այսինքն իշխանությունների պաշտպանական ռեակցիան է դա, մեզ վրա հարցակվել են, մեզ ջարդում են, եկեք միասնական եղեք, մեր կողքը կանգնեք, բայց չէ՞ դա ձեր մեղքն է, որ մեզ վրա հարցակվել են, ձեր չհաշվարկված քայլերի հետևանքներ, չեմ ասում, որ հիմնավոր կասկածներ կան, որ ձեր պլանավորված հարցակումն է, որ կարողանաք հետո օրինակ Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, Ալիևը այդ պահանջներ բավարարեք եւ Հայաստանում ժողովուրդը այնքան կոտրված լինի, որ մեկը չկարողանա կանգնել ասել, դե գիտեք, չի կարելի նման փաստաթուղթ ստորագրել։ Բայց ես ձեզ ասեմ, որ հասարակությունը շատ հետաքրքիր վերափոխումների փուլի մեջ է, իմ կարծիքով։ Սկսել են հասկանալ, ինչ է տեղի ունենում։ Սկսել են նույնականացնել շատերին, հա, այսինքն հասկանում են, որ անումով են տարբեր կուսակցություններից, բայց ըստ էության ինչ որ գործ կա, որ նույնն են անում։ Սկսել են հասկանալ, ովքեր են հիմնական մեղավորները, որ այս իրավիճակն է, այսինքն էլիտաները ըստ էության չեն գործում։ Գիտեք, այսինքն դուք կարծում եք, որ այն տեղեկատվական շղարշը, որի ներքո այս մի քանի տարի, հա, հասարակությունը ինքը արդեն ծրվում է, հա, մարդիկ սկսել են adekvat անցալ իրավիճակը։ Գիտեք, իրողությունը հասել է մարդկանց տուն։ Հասկանում եք, Ջերմուկից մարդկանց տարհանում են, Սիսիանից մարդկանց տարհանում են։ Մարդիկ այն ինչ որ կարդում էին լուրերում, որ այնտեղ, չգիտեմ, ջրականում կամ ինչ որ մի հերու տեղ իրանց համար անծանոթ ինչ որ բան է տեղի ունենում, հասել է իրենց տուն։ Մարդուն արդեն հետաքրքիր չի կարդալ, թե լրատվական կայքերը կամ
եթերներից մենք ինչ ենք խոսում։ Նրանք տեսնում են իրականությունը իրենց աչքերով։ Շատ լավ, բայց եթե այս իրավիճակում չլինել քո երկրի ներսում միասնական, ապա ինչ լինել։ Չէ, բայց ո՞ւմ հետ լինեն միասնական։ Պետք է ֆիքսել խնդրի էությունը, աղբյուրը, որտեղից է գալիս այդ խնդիրը եւ լուծել դա։ Այսինքն ինչի հետ լինել միասնական, միասին հանձնենք հայրենիքը։ Պարոն Մելիքշանազարյան, մեկ հարց եմ ուզում ձեզ տալ։ Տեսնում եք այսօր մի քաղաքական ուժ, ով պատրաստ է ստանձնել երկրի պատասխանատվություն այս վիճակում։ Ես տեսնում եմ քաղաքական անհատներ, ովքեր պատրաստ են։ Դեպքում ուր են։ Շատ ասեմ, լիահույս եմ եւ վերջի օրերի զարգացումներից ելնելով, հատկապես եւ դրա մասին գրառում արեց, որ վեհապարի հայտարարությունից հետո, որ պատրաստ են լինել այդ շղարշող նյութը, հա, որ միասնություն բերեն, կարող ուժերի միասնություն բերեն, ես անկեղծ ասած հիմա երկը դրա մեջ եմ տեսնում։ Փողոցով իշխանություն փոխելը այս պահիդրությամբ իր մեջ իսկապես լուրջ վտանգներ է պարունակում։ Այդ իշխանապողությունը պետք է լինի անցնցում, իսկ դրա համար պետք է լինի կոնսենսուս, այսինքն էլիտաները, մարդիկ չմրցակցեն իրար հետ։ Պարզ ուզում եմ խոսել շատ բաց տեքստով, մենք գիտենք, որ այո, ասում եք կա անդիմություն, ես ասում եմ այդ անդիմությունը ամեն առիթ բաց չի թողնում իրար ուտելու համար։ Կա դա։ Բայց եթե կարողանանք անդիմության միջից, հասարակության միջից այդ կարող ուժերին, որոնք կան, իրականում կան, իրենք հասկանում են, գիտակցում են, տեսնում են եւ այն ինչ որ միավորում ձևավորել եւ լավ է։ Բայց ինչ որ մի բան սխալ են անում, որ այսպես երկու տարի է անցնում, ասպարես չունեն, իհարկե։ Խնդրեմ Տիկին Կոստանյան։ Ես այստեղ միանշանակ ուզեի փող լրացնել պարոն Շանազարյանին, որովհետեւ տեսեք, իրականում այս մեկ տարվա ընթացքում հատկապես վերջին շատ եմ քննարկումների լինում, շատ տարբեր քաղաքական միավորների, քաղաքական թևերի, քաղաքական անհատների հետ ու բոլորի մոտ կարմիր թելի պես հենց այս նույն ձևակերպումը գնում է, որ կան այդուհանդերձ անձինք անհատներ, հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, ովքեր հենց այս նույն բաների մասին խոսում են, միավորում։ Այո, այս զգայուն չափազանց զգայուն ծայրահեղ իրավիճակում որևէ տեսակ ռադիկալ քայլերը անթույլատրելի կլինեն, բայց մյուս կողմից էլ նաև մենք պետք է հասկանանք, որ իշխանության փոփոխությունը իրենց ենթադրում է մեխանիզմ, երբ որ հասարակական ճնշման արդյունքում այն իշխանությունը, որը 2020 թվականի աղետալի պատերազմից հետո որևէ կերպ չէր ուզում զիջեր, այսինքն կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրելուց հետո, այսինքն ինքնակամ գիտակցելով գոնե թե բարոյական այդ կողմը պահելով հրաժարական պիտի տար, չտվեց։ Հակառակը կարճաց մնաց, ըստ երևույթին, օրինակ ես որպես քաղաքացի իրավունք ունեմ մտածելու, որ որևէ պլան էր փորձում իրականացնել, կամ միգուցե հասկանալով պահի լրջությունը դեռևս հույսեր էր փայփայում, որ ի վերջո այս կոնֆլիկտային իրավիճակը պետք է հանգուցալուծել եւ փորձել Հայաստանը առանց Արցախի կամ Արցախի ինչ որ մի հատվածով կայացնել, զարգացնել եւ այլն։ Սրանք իհարկե սին հույսեր էին, որովհետեւ բազմիցս դրանց մասին խոսվել էր եւ մեկ գործոն չէ դրա ապացույցը եղել քնից արտնացնելու, որ նման բան երբեք չի կարող տեղի ունենալ։ Եվ միայն հասարակության լուրջ դիմադրության արդյունքում, իսկ այդ դիմադրությունը իրենից պետք է ենթադրի համաժողովրդական մի շարժում, որտեղ արտահայտվում է ամբողջ ժողովրդի եւ ամբողջ ազգի կամքը, որ մենք, գիտեք, հարգելի աշխարհ կամ, չգիտեմ, թշնամի պետություններ, ովքեր որ ագրեսիա են թույլ տալիս, լայնամասշտաբ հարձակում են թույլ տալիս Հայաստանի հանդեպ, մենք համաձայն չենք այս իշխանության դիրքորոշումների հետ եւ չենք զիջելու մեր հայրենիքի որևէ մաս, կլինի դա Արցախը թե Հայաստանը։ Հիմա Այդ նույնը չի ասում Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին շատ վաղուց լուրջ չեմ վերաբերվում, որովհետև այս մարդը ապացուցել է, որ այն խոսքը, որ իր վերանից դուրս է գալիս, երբեք այդ խոսքի հետևից չի գնում, եւ ցանկացած պահի, երբ իրեն ձեռք կտա, այդ խոսքը շատ հանգիստ կփոխի։ Հետևաբար առաջնորդվել այդ մարդու հայտարարությունները, ես ընդհանրապես լսում եմ, որպեսզի կարողանամ նաեւ ինվելյուցություններ անել, թե ել ինչ կարելի է ակնկալել իրենից։ Ինչ վերաբերում է
այդ միավորմանը։ Իրականում, գիտեք, 20 թվականի պատերազմից հետո բարոյալեկված եւ հասարակության ողնաշարը կոտրված այդ տպավորությունները, թե այլ ժողովուրդը չի միավորվելու, սին էին, եւ դրանք շատ միտումնավոր ձևով ներարկվում էին հասարակության մեջ։ Երեք նախորդ օրը, երկու օր առաջ տեղի ունեցած պրոցեսը, որը եղավ Բաղրամյան պողոտայում, ցույց տվեց, որ այդուհանդերձ մեր հասարակությունը արձագանքող է։ Եվ այդ արձագանքը նաև շոկի մեջ էր գցել խորհրդանական ընդդիմությանը, որովհետև ոչ ոք չէր սպասում, որ նման արձագանք կլինի։ Այսինքն հասարակությունը եւ գիտակից հասարակությունը, որը որ ունի խորին համոզմունք, որ չի զիջելու իր պետության, իր հայրենիքի որևէ մաս թշնամուն, արտնացավ։ Այդ արտնությունը միգուցե կար կամ որևէ կերպ արտահայտվում էր կամ չէր արտահայտում, դա ցույց տրվեց այդ օրը։ Բայց եւ ցասումը արտահայտեցին։ Ցասումը արտահայտեցին տարբեր հանգամանքներով պայմանավորված, սա էլ է նորմալ պրոցես իրականում, որովհետեւ այդպես արագ այդ առաջնորդը չէր ծնվել։ Կորեկտությունից դուրս գալուց անունները հիմա չենք տա, որ նույնիսկ չեմ սուլում էին ինչ որ իրավիճակ խոսքը ոչ թե միավորման մասին, պանը Շահազարյան, նաև այստեղ է, այսինքն այստեղ խնդիրը ոչ այնքան իշխանությունների հետ միավորվելն է, այլ դեռ դրսում հավաքվածները, ինձ թվում է ձեր աչքի առաջել է եղել համոզման, բայց այն տեղի ունենում միավորումը տեղի է ունենում, այսինքն կաթողիկոսի արձագանքը, եւ տեսնում ենք, որ կարծես թե նույն դրամաբանության մեջ է ընդանում Սաղաթելյանի քննարկումները, նաև նախկին նախագահների հետ եւ այլ, կարծես թե ինչ որ բան կա, ես դա տեսնում եմ, սայլը տեղից շարժում է, այո, իհարկե մենք պետք է դա շատ արագ արվի, դա պետք է շատ բարձր բուն իմաստով ամեն ժամը հիմա կարևոր է, բայց եթե որ պահին այդ միավորումը եղա, որ պահին նրանք կարողացան մի կողմ դնել հին ու նոր, նախկին եւ չգիտեմ ինչ, բոլոր տարաձայնությունները խոր կամ այդ թվում վարչապետի Թեկնածուի, կարծես թե հարցը, բոլոր վարչապետի Թեկնածուի խնդիր, կարծում եմ դա կեղծ օրակարգ է, կարծում եմ արհեստական բերված է, որովհետեւ երբ որ պահը հասունացավ, գիտեք, դա մի րոպեում լուծվող խնդիր է, բայց նորից եմ ասում, եթե եղավ կոնսենսուս, ժողովրդական ճնշումը պետք է լինելու ոչ ավել քան 1 օր կամ 2 օրվա համար, եւ այդ առաջնորդն բնական ձևով է իհայտ, պարոն Բաղդասարյան, շատ ուրախadir տեսնում եի, որ լսում եք մեր գործընկերներին, եւ հաշվի առնելով այն ամենը, ինչ պարոն Մելիք Շահնազարյանը արտահայտեց, այն ամենը, ինչ Տիկին Կոստանյանը արտահայտեց, շատ համձեր կարծիքը այն գործընթացների մասին, որ նոր հնչեցվեցին, եւ ի վերջո այն փոփոխությունները ներքաղաքական, հա, որոնք այո, իրենք արդեն կարծես թե շուտ գործընթացի մեջ է դերը։ Առհասարակ կարելի է պատերազմական իրավիճակում, նմանատիպ իրավիճակում իշխանափոխություն իրականացնել։ Եվ ամենակարևորը, այդ փոփոխությունը ինքը կբերի որակային փոփոխության, այսինքն պայմանական ավելի լավ կլինի մեզ համար։ Փորձեմ հերթով անդրադառնալ, հա։ Նախ փողոցում իշխանապողություն չի լինում։ Այո, պարոն Մելիք Շահնազարյանը դա ասաց, Տիկին Կոստանյանը ասաց, բա ոնց։ Փողոցում տեղի ունեցող գործընթացների արդյունքում լինում է անիշխանություն։ Եվ ոչ թե ձևավորվում է իշխանություն։ Իշխանությունը ձևավորվում է փողոցային շարժումը օգտագործելով։ Բայց իշխանապողություն անում են քաղաքական ուժերը եւ ոչ թե ժողովուրդը։ Սա մենք պիտի հասկանանք։ Հիմա համախմբան մասին փորձում շատ կարճ խոսել, համախմբում հասկանալի է, բոլորը հասկանում են, բոլորը գիտակից են, որ երբ որ պատերազմական իրավիճակ է, շատ լարված իրավիճակ է, պետք է համախմբվել, բայց ոչ թե իշխանությունների շուրջ, այլ պետական շահի շուրջ։ Ինչու համախմբումը տեղի չի ունենում, որտեղ վստահություն չկա, որ օրվա իշխանությունները պետական շահի կարողներն են։ Եթե այդպիսի վստահություն լիներ, որ Նիկոլը իր իշխանությամբ առաջնորդում է բացառապես մեր պետական շահերում, բնականաբար համախմբում կլիներ իշխանությունների շուրջ։ Չկա այս վստահությունը։ Շատ ճիշտ եք ասում, պարոն Բաղդասարյան, բայց այդ ընթացքում է չի լինում իշխանափոխություն։ Ճիշտ է, հիմա ասեմ, թե ինչու չի լինում իշխանափոխություն, այսինքն համախմբում չկա դրա համար։ Երբ որ մենք խոսում ենք իշխանափոխության մասին, միշտ ես էստեղից ելի եմ ասել, միշտ նույն մեթոդական սխալն ենք ցույց տալիս։ Մենք փնտրում ենք անհատների մեջ կամ ուսակցությունների մեջ, հա։ Դրանք իսկ որտեղ պետք է։ Ասեմ, չէ, այլ իրենց մեջ է պետք փնտրել, բայց այլ մեթոդով։ Ստեղծված իրավիճակը վերցնենք, ստեղծված իրավիճակից կա պայմանական օրեն ասած 3 ելք։ Առաջին, օրինակ, Հայաստանը դառնում է միութենական պետության մաս, ընդհանրապես երես է թեքում արևմուտքից,
չգիտեմ, հապկե կանչում էստեղ, ընդհանրապես ամեն ինչով հանձնում է Ռուսաստանին, հույս ունենալով, որ նրանք կգան, մեզ կպաշտպանեն եւ այլ եւ այլ եւ այլ։ Չկա այդպիսի մեկը, ով նման առաջարկ է հնչեցնում քաղաքական գործիչներից։ Սա մի տարբերակ չէ, շատ կոպիտ սխեմատիկ եմ ասում, կա երկրորդ տարբերակը։ Ընդհանրապես երես ենք թեկում հապկից Ռուսաստանից տեսնելով նրանց պահվածքը, ապավինում ենք արևմուտքին, հույս ունենալով, որ նրանք կզսպեն Թուրքիային ու Ադրբեջանին, մերս կզինեն կար ժամանակ։ Սա երկրորդ տարբերակ։ Երրորդ տարբերակը, փորձում ենք ժամանակ ձգել ինքներս մեր տարբեր դաշնակիցների միջոցով, հա զինվել, ժամանակ ձգել, տեսնել գոնե կարողանանք ուժով այսքանը պահել։ Երեք տարբերակ։ Մենք պիտի ընտրություն կատարենք այդ երեք տարբերակների միջև, հասկանանք, թե որն է լավը կամ որն է մեզ նվազագույն կորուստներով դուրս բերելու այս վիճակից։ Տարբերակը ընտրելուց հետո միայն պետք է փորձել հասկանալ, թե որ գործիչը կամ քաղաքական որ ուժը լավագույնը սկանի դա։ Սկզբից պետք է հստակեցնել նպատակը, հետո նոր նրան, թե ով լավագույնը սկանի դա։ Իսկ ինչպես է ընտրելու ժողովուրդը, ինչպես։ Դրա համար պիտի հասարակությանը շատ ազնիվ ներկայացվի, որ կան այս երեք տարբերակները։ Այս դեպքում այս առավելությունները, այս թերություններն են, ռիսկերը սրանք են, վտանգները սրանք են, հնարավորության հաջողության դեպքում սա է լինել։ Ազնվորեն պետք է, ով պետք է ներկայացնի քաղաքական ուժերը եւ ոչ թե խափեն։ Հիմա մրցակցությունը գնում, թե ով լավագույնս կխափի հասարակությանը։ Կներեք, ստեղ ես չեմ բանավիճում ձեզ հետ, բայց տեսեք, շատ լավ առաջարկություն եք անում, որ գոյություն ունեն մի քանի ուղիներ այս իրավիճակից դուրս գալուց։ Իմիջալոց պարոն Մելիք Շահնազարյանը 4-րդ ուղին նշեց, որը, հա, որը ու պայմանական, ինքը ոնց որ 4-րդ ուղին է, բայց տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ հասարակությունը պետք է ազնիվ այս ամենը ներկայացվի, հիշեցնեմ ձեզ, որ այն թեզերը, որոնք դուք ասում եք, գոյություն ունեն, եկեք ճիշտը խոսանք, պրո-ռուսական կուսակցություններ, պրո-արևմտյան կուսակցություններ, պրո-չգիտեմ ինչ կուսակցություններ, հա, տարբեր, եւ ամեն մեկը, ամեն այդ քաղաքական ուժը ինքը այն օրակարգը, որը դուք նոր հնչեցրեցիք, սկսած պայմանական, հա, արևելք գնալ, թե դեպի արևմուտք գնալ, իրենք հնչեցնում են։ Եվ մենք տեսնում ենք, որ բոլորի դեպքում էլ, իմիջալ շատ ազնիվ են հնչեցնում, էդ էլ ասեմ, չեն խափում։ Այդ բոլորի դեպքում էլ մենք չենք տեսնում հասարակության հստակեցված արձագանքը, որ եկեք գնանք այս ուղով, էլ ի՞նչ հա։ Որովհետև ոչ ռիսկերն են ներկայացնում, ոչ իրողություններն են ներկայացնում։ Ես հիմա ուզում եմ փորձեմ հերթով ցույց տալ, թե ով ինչպես է խափում։ Հիշում եք ընդամենը մի քանի օր առաջ Հայաստան Դաշինքից, չեմ հիշում ով էր, ասում էր, եկեք սեպտեմբերի սկիզբն էր կարծեմ, եկեք միտինգի, եթե վաղը շատ մարդ լինի միտինգում, մենք կվերադարձնենք Արցախը եւ այլն, հիշում եք։ Բայց մենք գիտենք, չէ՞, որ ոչ մի կապ չուներ դա 3000 մարդ լինի, թե 7000, որովհետեւ դրանով կորցված Արցախը մենք հետ չէինք վերելու։ Բայց մարդը խափում էր։ Այս իշխանությունները օրվա խափում են, չէ՞, անընդհատ։ Ասում են խաղաղության դարաշրջան, ճանապարհները կբացվեն, ապագակը եւ այլն։ Դա էլ հակառակ process է, պատերազմ։ Մի ուշի եկել խափում էր, ասում է, չէ, հիմա հապ կփրկի կամ գուցե Թաթարստան դարանք, նա էլ էր խափում։ Արևմտամետներ կան, չէ՞, ասում են, ահա հիմա հիսա բավական է, երես թեկինք հաջորդ օրը ֆրանսիական զորքերը լցվելու։ Ասում են, չէ, եւ բոլորը խափում են։ Բոլորը մրցում են, թե ով ավելի գեղեցիկ կխափի հասարակությանը։ Իսկ դուք ինչ արդյունք եք ուզում ունենալ խափված հասարակության պայմաններում։ Բնականաբար ցանկացած բլոգեր կարող է հերոստատիսա մի երկու բան ասել եւ Հայաստանը ներ քաղաքական ցնցումներ լինի։ Այ երկարատև այս հարային կարծիքը այս մանիպուլացնելուց, դիմադրողականությունը կցելուց հետո բնականաբար այս վիճակը պիտի լինի։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Մի կարճ հարցադրում, եթե հնարավոր է, բոլորը պատասխանեք եւ ամփոփենք։ Ազգային ժողովի հարցու պատասխանը կառավարության հետ բոլորս լավ հիշում ենք Նիկոլ Փաշինյանի հատկապես, հա, այդ վերջին հատվածը, որը քիչ առաջ էլ տեսանյութով դիտեցինք։ Եթե մի պահ մի կողմ դնենք, որ դա ասողը Նիկոլ Փաշինյանն է, եթե մի պահ մի կողմ դնենք այն հանգամանքը, ինչպես Տիկին Կոստանյանը ասեց, որ Նիկոլ Փաշինյանը մեկ բան ասում է, հետո մեկ այլ բան անում է, հա, իր գործողություններում, ապա որպես փորձագետներ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, քաղաքացիներ, հնչեցված թեզերի մեջ
դուք որևէ առարկություն տեսնում եք, թե ոչ։ Խնդրեմ, պարոն Բաղդասարյան, եթե կարիք կա, ես եւս մեկ անգամ կարող եմ ընթերցել այդ հատվածը, խոսքը վերաբերվում է, ես ին վրա եմ վերցրել պատասխանատվություն գնալու ծանր որոշումների հանուն խաղաղության, բայց ծանր որոշումներ չի նշանակում ՀՀ պետական շահերին հակասող որոշումներ։ Մենք այդ որոշումներին պիտի գնանք երաշխավորելու համար Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, տևական կայունությունը, խաղաղությունը։ Ըստ Փաշինյանի, իրենք չեն կարող ստորագրել խաղաղության պայմանագիր, որից 6 ամիս հետո պատերազմ կսկսվի։ Մենք ուզում ենք ստորագրել մի թուղթ, որի արդյունքում մեզ լիքը մարդ կքննադատի, կհայհոյի, դավաճան կասի, նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնել։ Էլի գոհ ու շնորհակալ կլինենք, եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով ստանա տևական խաղաղություն եւ անվտանգություն։ Ես շատ հստակ ասում եմ, այն որոշումը, որը սա ապահովելու է, ես այդ որոշումը ստորագրելու եմ, ու ինձ չի հետաքրքրում, ինչ կլինի ինձ հետ, ինձ հետաքրքրում է, ինչ կլինի Հայաստանի Հանրապետության հետ։ Խնդրեմ, ներողություն, դա պետական գործ չի, ելույթ չէ, դա ավելի շատ թամադայի ելույթ է։ Առավելևս, որ եթե ինքը իսկապես այդպես անկեղծ է կարծում, այդ 29,800 քառակուսի կիլոմետրի ամեն միլիմետրը, բան, նույն ինքը ասում էր դժբախտ դժգույն, հա, ամայի սարեր, լճի 30%, բայց մենք պիտի պատերազմ հայտարարենք, հիմա ասում են միլիմետր, այսինքն ես դրա համար ասում եմ, իր դեպքսա քպետական գործ չի, ելույթ չէր։ Առավելևս, որ ընդամենը 2 ժամ հետո ասեց, որ ինքը ոչ մի բան չի պատրաստվում ստորագրել, եթե հենց այնպես ուղղակի ասես, թուղթ չկա եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ եթե սա պիտի արվի, ապա ինչու՞ն է մտահոգությունը, որ պետք է դավաճան անվանեն։ Ես վախենում եմ, թե ինքը նույն տեքստը կրկնի մի 2 ամիս հետո, ասի, ես իհարկե կարող եի ավելի վաղ ստորագրել այդ թուղթը, արդյունքը նույնը կլիներ, բայց իհարկե առանց զոհերի։ Ինչպես եւ լրի ուրիշ պայման եմ, ես հասկանում եմ դուք ինչի եք ակնարկում, բայց հիմա կարող է նաեւ դա անել, չէ՞։ Տիկին Կոստանյան, այս հայտարարությունը դասական մանիպուլյացիայով շաղախված շատ ուղիղ հայտարարություն էր, նույնիսկ ակնարկ չէր, այսինքն մարդը ասում է, թե ինչ է պատրաստվելու անել, բայց այստեղ շատ նաև հետաքրքիր կոնոտացիա կա, հա, ինձ չի հետաքրքրում, թե ինչ կլինի ինձ հետ։ Այս արտահայտությամբ ինքը վերահաստատում է, որ լուրջ այո պետական գործիչ չէ, որովհետև եթե մարդը առաջնորդվեր պետական շահով, նա ամբողջովին միջև կյանքի վերջ պատասխանատվություն կվերցներ եւ դրա մասին կհայտարարեր, անկախ նրանից ինչ հետևանքներ կլինեն, ես այդ հետևանքների պատասխանատուն եմ լինելու հիմա եւ ապագայում։ Հետևաբար, սա իր հերթական արկածախնդիր հայտարարություններից մեկն էր։ Բայց գիտեք, կապ չունի, թե հաջորդ պահին իր թիմակից պատգամավորները ինչ հայտարարություններով հանդես եկան, շատ զավեշտ էր ի դեպ, որովհետև հերքում էին մի բան, որ շատ ուղիղ տեքստով ասվել էր։ Ինձ այստեղ ավելի ամրապնդեց իհարկե, սա պարզապես որպես հա, ասես մեջբերում, հենց այդ հերքումները, որ տարապը գնաց, երբ որ պարզապես հերքում են, գիտեք, մի քիչ ոնց որ ասեն, չէ, ջուրը թաց չի, ասես, այսինքն շոր վիճակ եւ ծանրացրեց։ Այո, ծանրացրեց, իրենք կարծում եմ պատահական հայտարարություններով հանդես չեն գալիս, որովհետեւ թիմի յուրաքանչյուր անդամ անպայման համաձայնեցնում է իր ղեկավարի հետ այդ բոլոր հայտարարությունները, սա պարզապես հետևանքներ փողոցում տեղի ունեցող այդ ինքնաբուխ process-ի։ Այո, համաձայն եմ պարոն Բադասարյանի հետ։ Ինձ զգոնության կոչ արեց, որ անկախ նրանից, թե ինչ տարատեսակ պատճառաբանություններով, մեկնաբանություններով հանդես եկան իշխող քաղաքական թիմի ներկայացուցիչները, process-ը այս պահին որոշակիորեն միգուցե կանգնեց, բայց այդ փաստաթուղթը, որի մասին ստորագրել է, որ անպատճառ դա լինելու է, ոչ վաղ, ոչ հեռավոր ապագայում դա լինելու է, հետևաբար հասարակությունը իր զգոնությունը չպետք է թույլատնի, եւ այն քաղաքական գործիչները, որոնք որ չեն կարողանում վեր կանգնել իրենց քաղաքական ամբիցիաներից, պետք է հասկանան պահի լրջությունը եւ փորձեն այդ հասարակությանը տեր կանգնել կամ աջակցել, որ ողնաշարը չկոտրվի։ Պարոն Մելիքշահնազարյան, լսեցիք։ Մենք քննարկում ենք Չարյած փոքրագույնը, ենթադրելով, որ այդ փաստաթուղթը ասելով, որ պիտի տևական խաղաղություն բերի, դա Արցախի հանձնումն է, մաքսիմում նաև միջանցք հանձնումը։ Դա Չարյած փոքրագույնն է, որի հետոյի խաղաղության որևէ գործոն, որևէ փաստ հաշվարկված չի, որևէ բան երաշխավորված չի։ Բայց եթե մարդը գնա ստորագրի, որ օրինակ Հայաստանը
միասնական պետություն է ստեղծում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ բանակն էլ միասնական է, խաղաղություն կլինի։ Կարող է դրա մասին խոսում, ես չգիտեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն հարգելի հյուրեր։ Պետք է շատ հստակ հասկանալ, որ միայն իրավիճակի ստաբ գնահատականը, ստաբ վերլուծությունը եւ ստաբ քայլերի հերթականությունը կարող է մեզ բոլորիս հանել այս կարծես թե անելանելի իրավիճակից։ Պետք է ձերբ ազատվել բոլոր վարթագույն երազանքներից։ Չի կարող լինել խաղաղության դարաշրջան մի պետության կամ պետությունների հետ, որոնց պետական տեսլականը ենթադրում է հայերի, Հայաստանի եւ Արցախի իսպար ոչնչացումը։ Չի կարող լինել ոչ մի խաղաղության պայմանագիր այն պայմաններում, երբ որ այն պետությունները, ում հետ մենք իբր պատրաստվում ենք խաղաղություն կնքել, պատրաստվում են մեզ, մեր ընտանիքները, մեր երեխաներին ոչնչացնել։ Որքան էլ ծանր լինի, մենք պետք է ընդունենք ընդամենը մեկ շատ պարզունակ իրողություն։ Եթե մենք ուզում ենք, որ լինի պետություն, եթե մենք ուզում ենք, որ լինի հայրենիք, եթե մենք ուզում ենք ի վերջո ապրել մեր հայրենիքում, ապա մենք պետք է իրական միասնության գաղափարը տանենք առաջ, իրական կրկնում եմ, եւ պետք է հասկանանք մի բան. միայն պայքարն է երաշխավորում մեր ապագան, ուրիշ ոչ մի բան։ Ասելիքը շատ է, անելիքներն առավել եւս։ Որքան շատ է գնում Հայաստանի Հանրապետությունը խաղաղության դարաշրջանին ընդառաջ, այնքան մոտենում է պատերազմը յուրաքանչյուրից դրանը։ Ուստի պիտի սթափվենք, ու գիտակցենք, որ յուրաքանչյուրը սպարտք ունենք Արցախ եւ Հայաստան աշխարհների համար ընկած մեր հերոս եղբայրների նկատմամբ։ Պիտի պատասխանատվությամբ եւ համախմբվածությամբ մեկընդ միշտ կարողանանք տեր կանգնել մեր երկրի սահմաններին։ Ուժ ու կորով հայ զինվորին, հավերժ հիշատակ հայրենիքի համար ընկածներին։ Իսկ թե ով էր ճիշտ, որոշում եք դուք, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։